Ողջույն բոլորին, ողջույն Գոհար ջան։ Ողջույն Սիրան ջան։ Մենք այսօր մի քիչ ուշ սկսեցինք, մեզ կներեք։ Փորձում էինք հնարավորինս տեխնիկապես լավ ապահովել այս միջավայրը, այսպես ասած։ Մենք ոնց ես Գոհար ջան, նախ սկսենք դրանից։ Լավ եմ, ու այստեղ շինարարություն են անում կողքերը, ու սենց անդադ ձայներ է գալիս առավոտվան։ Սենց աղմուկ կա այսօր։ Շատ լավ, ինձ թվում է մեզ կներեն։ Կներեն։ Այո, հետևորդները, ովքեր որ դիտելու են մեզ այսօր ու մեզ հետ նաև մեկնաբանությունների միջոցով զրուցելու են։ Ես նշեմ, որ մենք այսօր խոսելու ենք մի շատ հետաքրքիր եւ շատ կարեւոր հասկացության մասին, խոսքը ինտերսեկցիոնալության մասին է։ Իհարկե, այս պահին, որքանով տեղյակ եմ, դեռևս մեր ֆեմինիստական հանրույթը եւ գենդերային ուսումնասիրություններով զբաղվող հանրույթը եւ այն հետազոտողները դեռևս չունեն հայերեն տարբերակը, դրա համար մենք օգտագործենք երևի թե դրա օրիգինալ տարբերակը ինտերսեկցիոնալություն, բայց անպայման կարող ենք նաև խնդրել մեր գործընկերուհիներին, որպեսզի եթե ունեն մտքեր, անպայման կիսվեն եւ մեկնաբանություններում եւ հետագայում նաև մեզ հետ եւ մենք կկիսվենք նաև մեր էջում, Հայաստանում կանանց հիմնադրամի էջում։ Ես ուզում եմ մի բան ասել, ես այսօր կրում եմ մեր գործընկեր կազմակերպություններից մեկի Կալալա հիմնադրամի, որը գտնվում է Իսպանիայում, Բարսելոնայում, Կալալա հիմնադրամի վերնաշապիկը, ուզում էի անպայման ինչ-որ սիմվոլիզմ մտցնել նաև մեր զրույցների մեջ եւ մեր գործընկերներին էլ հիշատակել, որովհետեւ մենք Կալալա հիմնադրամի եւ Բուլղարիայում կանանց հիմնադրամի հետ բավականին սերտ այս պահին համագործակցում ենք եւ նաեւ ունեցել ենք հայտարարություններ, որոնք հենց այդ համագործակցության շնորհիվ են եղել։ Մի քիչ sense էմոցիոնալ սկիզբ դրվում իհարկե այսօր, բայց երևի թե սկսենք այն բոլոր հարցերից, որոնք որ մենք նախապատրաստել ենք։ Ինչպես ասեցի արդեն, մենք ինտերսեկցիոնալության մասին ենք խոսելու, որը գուցե նաև շատերի համար ինչ-որ նոր տերմին է, դրա համար մենք կփորձենք, գիտեմ, բացահայտել նաև այս տերմինը եւ տալ այն մեկնաբանությունները, որոնք մենք ինքներս ունենք նաև տերմինի շուրջ։ Ինչ կասես, Գոհար ջան, համեցիր քո մտքերը։ Մերսի։ Ինձ համար ինտերսեկցիոնալությունը երևի ամբողջ այդ աշխարհ ընկալման մասին է ընդհանրապես, այսինքն ինչպես ենք մենք ընկալում աշխարհը, ինչպես ենք տեսնում։ Եթե մենք տեսնում ենք աշխարհը միայն մեր պրիզմայով, միայն մեր տեսանկյունից, այդ դեպքում դժվար կլինի ընդհանրապես ապահովել եւ խոսել ինտերսեկցիոնալության մասին, բայց թե ֆեմինիստական շարժումները, թե ընդհանրապես ինձ թվում է այսօր ավելի այլ նաև շարժումներ հասկանում են, որ ինտերսեկցիոնալ լինելը դա ուղղակի, այսինքն աշխարհը ավելի բազմակողմանի եւ ըստ իս ավելի ճիշտ ընկալելու մասին է, այսինքն եթե մենակ խոսում ես քո տեսանկյունից եւ այն չափանիշներից ելնելով, որոնք դու ունես, այս դեպքում դու շատ միակողմանի է այդ ընկալումը, շատ հարցերի, այդ թվում նաև ինքներս մեզ, այսինքն մենք եւ մեզ եւ աշխարհը ընկալում ենք բնականաբար, իհարկե մեր լինելով, ասենք, համապատասխան, չգիտեմ, խմբի ներկայացուցիչներ, լինելով կին, այսինչ տարիքի, այսինչ կրթության պարզա, որ քո աշխարհ ընկալումը տարբերվելու է այլ տիպի կանանցից կամ տղամարդկանցից կամ այլ ինքնություններով օժտված մարդկանց ընկալումներից, բայց այստեղ հարց է, թե որքանով ենք մենք կարողանում համատեղել այդ, տարբեր ընկալումները եւ հասկանալ եւ չդնել այդ առավելությունների եւ հիերարխիաների մեջ այդ ընկալումները։ Երևի ավելի տենց եթե պարզ բացատրենք սա է, չնայած ինքը բավականին բարդ տերմին է եւ շատ անգամ ես հիշում եմ, որ այս թեման առաջարկեցիր, որ խոսենք, ես հիշեցի, որ շատ
ժամանակներ եղել են, որ որոշ նաև տղամարդիկ, գործընկերներ, այլ կազմակերպություններից շատ նույնիսկ այսպես ձեռ խառնելով են խոսել, որ այս ինչ-որ տերմիններ եք օգտագործում, որոնք ոչ մեկ չի հասկանում, ինչ ինտերսեկցիոնալություն, ինչ անկապ տերմին է, կարելի ասել ներառականություն կամ ուրիշ ինչ-որ բաներ, այդ ինչ տենց արևմտյան ինչ-որ տերմին է, դրա համար ինձ կարևոր է, որ խոսենք ու մեր բացատրությունը տանք ու հենց այնց ինչ-որ տերմիններով չենք գցվում, էլի, ուղղակի իրոք սա ավելի խորը բան է եւ չենք ասում ուղղակի ասելու համար, որ ինչ-որ տենց գրավենք աուդիտորա, որտեղ հետաքրքիր տերմին է, տենց անսովոր։ Ես նույնպես երևի նաև եղել են իրավիճակներ, երբ որ մենք միևնույն ժամանակ ենք այդ բանը ստացել, այդ ֆիդբեքը ստացել, թե ինչու եք անպայման այդ տերմինները օգտագործում։ Իհարկե չենք հերքում այն փաստը, որ սա իրականում արևմուտքից եկած տերմին է, բայց եթե տերմինը դուրս է եկել արևմուտքում, դա չի նշանակում, որ այն հնարավոր չի տարածել կամ ինչ-որ այլ երկրում, այն չի նշանակում, որ չի հնարավոր չի տարածել նաև մեր հասարակության տեղի ունեցող գործընթացների եւ խտրականության եւ ընդհանրապես վերաբերմունքի նկատմամբ։ Ես կարծում եմ, որ միանշանակ մենք կարող ենք, եթե հարցը այդպիսով հնարավոր լիներ լուծել, մենք ուղղակի հայերեն տարբերակը արդեն ունեցած կլինեինք, այլ ոչ թե կփորձեինք ավելի պրպտել ու հասկանալ նաև թե ինչ է ընկած հիմքում էս տերմինի։ Շատ դեպքերում ուղղակի թարգմանելով ոչինչի չես հասնում, որովհետև թարգմանությունը ոչինչ չի բերում, կարևորը տերմինի մեջ մտնենք ու հասկանանք, թե ինչ կարող է դա տալ մեզ եւ մեր մոտեցումները ինչպես կարող են ավելի զգայուն լինել, իմ կարծիքով։ Այո, եւ նաեւ այստեղ կարեւոր է միգուցե ինչ որ օրինակով եթե սկսենք խոսել, ես միշտ հիշում եմ այդ օրինակը, որը ինձ թվում է շատ լավ նաեւ բոլորիս համար sense հետադարձ կապեր եւ դաս ինչ որտեղ այդ ինտերսեկցիոնալ լինելու մասին եւ ինտերսեկցիոնալությունը լուրջ ընդունելու, երբ որ մենք անում ենք տարբեր միջոցառումներ, հանդիպումներ, շատ անգամ դրանք հասանելի չէին հաշմանդամություն ունեցող կանանց եւ այն ժամանակ դեռ նախարար չէր, բայց միշտ այդ հարցը բարձրացնում էր Զարուհի Բաթոյանը եւ շատ անգամ նույնիսկ մեր, ասենք, այդ իվենթի տակ էր գրում, որ բայց այստեղով ես օրինակ չեմ կարող մասնակցել, ինչով է պայմանավորված այս ինչ տեղի ընտրությունը։ Եվ այդպես ինձ թվում է մենք սկսեցինք մտածել շատ պարզ օրինակ է սա, որ եթե դու քո տեսանկյունից ես ամեն ինչը նայում, այսինքն այդ լրիվ sense անիմաստ ու ինչ որ փակ տարածքներում, փակ ոչ միայն ֆիզիկապես փակ, այլ նաև ընդհանրապես փակ ուրիշ խմբերի համար մի տարածք է ստեղծվում, որ ինչպես սկսեցինք խոսել, այդ իրոք սահմանափակումը նաև ընկալումը խնդրի եւ շատ հարցերի։ Որտեւ եթե միտեղ ես, որտեղ քննարկվում են հարցեր, որ ընդհանրապես քեզ չեն վերաբերվում, բայց խոսում ենք բոլոր կանանց անունից, հետեւաբար այստեղ չի կարող խոս գնալ օրինակ ինտերսեկցիոնալության մասին։ Եթե մենք բոլորին դիմում ենք օրինակ մայրեր եւ քույրերով, կան մարդիկ, ովքեր ոչ մայր են, ոչ էլ քույր են, ոչ էլ լինելու են կյանքում, հա, ոչ էլ ուզում են լինեն կամ այլ պատճառներով մայր չեն, քույր չեն, այսինքն անընդհատ այդ մեզ դիմել նույն ձևով, սա էլ է, հա, սա շատ սահմանափակող ինչ որ նաև բան ունի իր մեջ, նաև նույնիսկ կանանց դիմելու ձևը, այսինքն այստեղ երևում է, հա, որ ինչքան կարիքը կա այդ ինտերսեկցիոնալության մասին խոսելու տարբերությունների մեր եւ մեր տարբեր ընդհանրապես մոտեցումների աշխարհին։ Ես համաձայն եմ եւ նաեւ այս խնդիրն էլ կա, իհարկե խաչվում է այս խնդրի հետ, որ այդ մայր, քույր կամ աղջիկ, դուստր այս տերմինները օգտագործելով, այսինքն եթե դու այդ ինքնություններից որևէ մեկը չես կրում, ուրեմն դու նաև արժանի չես ինչ-որ որոշակի հարգանքի։ Դա էլ է շատ կարևոր, որ դու անպայման պետք է ինչ-որ մի բան անպայման վաստակես, դու պետք է ապացուցես կարող ես լինել, հա, ու եթե դու քույր ես, ուրեմն դու պետք է լինես այդ քո եղբոր համար, հա, այդպիսի ինչ-որ արժեքների կրող որպես արվի,
մենք նախորդ շաբաթ այդ հարցը քննարկում էինք Աղասի Թադևոսյանի հետ իր հետազոտության հենց եւ եթե դուստրես ուրեմն քո ընտանիքի եւ քո հոր պատիվն է, եթե կինն ես ինչ որ մեկի անպայման պետք է այսպես անընդհատ դու այդ մեկ տեսակն ես, դու այդ մի դերն ես կրում, որի դարձնում են երբեմն ինչ որ աննկարագրելի, հա, ինչ որ բաներ, որոնցից դու ըստ էության որոնցից կախված է լինում քո ամբողջ կյանքը եւ դու ես դու այդ բազմամակարդակ բազմածավալ այդ կերպարից, որ յուրաքանչյուր մարդ կա, դրանից վերածվում ես ինչ որ մեկ ինչ որ մեկ գծակ որ մեկի, ով որ ըստ էության նաեւ փորձում է իր նպատակները նաեւ ինչ որ Ну, ընդհանրապես, եթե տենց պատմական չեն, նայում ենք ինտերսեկցիոնալությունը երբ ավելի ռասային վերաբերվող հարցերից է սկսվել, հա, որ այսինքն մենք նույն օրինակ ֆեմինիստական շարժումներում ով է այդ առաջ տանում, չէ՞, այդ գաղափարը, դա հիմնականում սպիտակ կիններ, միջին, ասենք, խավի ինչ որ կրթություն ունեցող, բայց հանդես են գալիս բոլոր կանանց անունից, հա, եւ դա էր, որ առաջացրեց այդ զայրույթը նաեւ, օրինակ սևամորթ կանանց կամ այլ կանանց եւ մեր պարագայում իհարկե այդ հարցը այդքան ուժեղ կանգնած չէ, ռասայական բնականաբար, բայց մենք ունենք շատ այլ այդ խաչվող, խաչաձեղվող ինքնություններ, որոնց մասին մենք ոնց որ կարծես այո չենք խոսում եւ ընդհանրացնում ենք բոլորիս այդ մի կերպարի մեջ այդ մոր կամ քրոջ կամ չգիտեմ դուստրի եւ կարծում ենք որ մենք խոսում ենք բոլոր կանանց մասին կամ բոլոր կանանց անունից սա է որ անհանգստացնում է մեզ եւ մենք սրա մասին շատ ենք միասին էլ քննարկել որ այդտենց ունիվերսալացնել եւ ամեն ինչը ընդհանրացնել դա բերում է շատ վտանգավոր իրականում, հա, հետևանքների, որտեղ լիքը ուրիշ մարդ, ուրիշ խումբ նախ եւ առաջ չի ունենում հնարավորություն արտահայտվելու եւ ի վերջո ինչ է, ում կարծիքն է դառնում դոմինանտ, էլի, ով է դառնում ում ձայնն ենք անընդհատ լսում։ Եվ իր այդ արդարացված քննադատությունը իրոք բերում է նրան, որ նաև սկսում ես ինքդ տեսակ քեզ անպայման այդ բանի մեջ պահել, որ եւ ներառականությունը ապահովես, եթե տերմինը հնարավոր լինի, իհարկե հնարավոր է, բայց եթե ներմուծենք նաև այստեղ, ներառականությունը կարողանաս ապահովել բոլորի ներկայացվածությունը, այն բոլոր կանանց, ովքեր որ ասելիք ունեն ովքեր որ ուզում են ասել, հա, դա էլ է շատ կարևոր։ Այստեղ շատ նուրբ սահման կա, հա, նաև այդ գործորդության, այդ agency հետ կապված։ Իդեպ ասեմ agency տերմինը երևի թե մեր գործընկերներ սոցիոսկոպի հիանալի մասնագետներն են, որ թարգմանել են գործորդություն, ինչքանով տեղյակ են։ Շատ լավ է հնչում եւ իրոք ցույց է տալիս հենց այդ agency, որ միշտ օգտագործում ենք անգլերեն լեզվով։ Ես նաև ուզում եմ ցենց մի քիչ նաև ուղղությունը տանենք այն կողմ, որ քննարկենք նաև թե ինչու է կարևոր էլի ընդհանրապես այս հարցը քննարկել, այս տերմինը, ինչպես ենք մենք քննարկում, բայց մինչև այդ ուղղակի մի փոքր շեղվեմ եւ այն բոլոր մարդկանց, ովքեր որ նոր են միացել մեր ուղի եթերին, նշեմ, որ մենք խոսում ենք ինտերսեկցիոնալության մասին եւ շատ մերսի, որ եկել եք լսում եք մեզ։ Մենք անցնում ենք մեր հաջորդ հարցին արդեն եւ ուղղակի որպես հիշեցում եւ նաեւ որպես տեղեկատվություն իհարկե, որովհետեւ մենք փորձում ենք նաեւ այդ դիտերիքահեն կոմպոնենտը պահպանել մեր եթերներում, մեր զրույցների ընթացքում։ Ինտերսեկցիոնալություն, այդ intersectionality տերմինը առաջին անգամ օգտագործվել է Kimberly Crenshaw-ի կողմից եւ ինքը Չիկագոյի այդ ֆորումի համար էսե էր ներկայացրել եւ այնտեղ ցույց էր տալիս թե որքանով են սևամորթ կանանց խնդիրները քողարկվում այն բոլոր խնդիրների ներքո, որոնք որ տեսք ունեն, որոնց որ առնչվում են սպիտակամորթ կանայք, սա շատ կարեւոր է։ Այն իրեն ոնց որ ամփոփում են ինչին որ դու ասեցիր եւ տերմինը բավականին նոր է 1989 թվականին, եթե ճիշտ եմ հիշում, 89 թվականին է որ առաջ քաշվել եւ հիմնականում սկզբում օգտագործվել է նաեւ ակադեմիական ոլորտում բնագավառում այդ ուղղության մեջ, ինչը եւս շատ կարեւոր է
որ նաև ուսումնասիրությունները, ակադեմիական գիտելիքի ստեղծումը ինչ որտեղ նաև ունի այս հասկացությունը եւ կարող է օգտագործել։ Ես հույս ունեմ, որ մենք կկարողանանք ինչ որ մի ժամանակ անց գոնե նաև բերել այս տերմինը նաև մեր ակադեմիական մշակույթ, որովհետեւ կարծում եմ այդ այն որ դու ասացիր, որ այդ քննադատությունը ստացել ենք, որ ոնց որ տարածքները հարմար չէին եւ ընդհանրապես ինչպես տեղերը նաև կարելի է բնութագրել մեր ակադեմիական միջավայրը, օրինակ նույն ԵՊՀ-ն բավական ֆիզիկական իր շենքը հնարավորություն չի տալիս օրինակ սայլակով մարդկանց ներս մտնել եւ չհաշված որ այս վերելակները հարմար չեն նաև սայլակով բարձրանալու կամ իջնելու համար վերելակներից օգտվելու համար։ Սա մի բան, որ կարելի է ուղղակի մտքում ունենալ նաև այս ոլորտի մարդկանց համար, եթե ունենք հետևողներ այս ընթացքում։ Եվ այո, շարունակենք ուղղակի խոսել այն մասին նաև, թե ինչու է կարևոր ընդհանրապես այս հարցը բարձրացնելը, որովհետև կարծում եմ մենք հիմնադրամում նաև մեր թիմով հնարավորինս փորձում ենք ապահովել այդ ինտերսեկցիոնալությունը, ոնց կարող ենք ավելի ակտիվ լինել այս առումով։ Այո։ Ես երեք մի հատ բան տեսա, որ մեր էջում էլ դրել էինք, ինձ թվում է շատ լավ բացատրում է այդ ինտերսեկցիոնալության իմաստը, նախ նաև հոդված ենք թարգմանել, տեղադրել ենք, բայց սա մի հատ ասացվածքի նման մի բան էր, որ ոչ թե դու ոնց որ խոսա ուրիշների անունից, այլ այդ խոսափողը փոխանցիր իրենց։ Ինձ թվում է այստեղ է շատ հարցի պատասխանը, շատ հարցերի ինտերսեկցիոնալության մասին, որտեղ երբ որ մենք հանդես ենք գալիս, նույնիսկ ներկայացնելով այլ կանանց, հա, այս դեպքում, կամ այո, լավ հասկանալով իրենց խնդիրները, որովհետև մենք օրինակ ուսումնասիրում ենք, հա, մենք միշտ անում ենք այդ կարիքների գնահատում, հետազոտություններ, մենք գիտենք խնդիրները ուրիշ կանանց, ուրիշ խմբերի, օրինակ, չգիտեմ, միավով ապրող տնոջ խնդիրները, մենք հասկանում ենք այսօր Հայաստանում ինչ խնդիրներ կան, որտեղ ունենք պարտներներ, ովքեր զբաղվում են այս հարցերով ու անդադ մենք տեսնում ենք այդ խնդիրը, որ կա, կամ, չգիտեմ, ազատազրկման վայրում ապրող տնոջ խնդիրը, մենք այսօր ի շնորհիվ մեր գործընկերուհուն Նարեին մենք շատ լավ կարողանում ենք տեսնել այդ խնդիրը, ինքը աշխատում է, ինքն էլ հա տեղեկացնում, բայց էլի մենք ոնց որ ես կախնեմ իրավունք, չգիտեմ, եթե ճիշտ բառը օգտագործել, այդքան էլ չունենք այդ մարդկանց, այդ կանանց ներկայացնելու տարբեր հարթակներում։ Մենք կարող ենք այո, խոսել, եթե ունենում ենք այդ հնարավորությունները, օրինակ նույնիսկ իրեմ այլ կառավարության ներկայացուցիչների հետ կամ միջազգային հարթակներում, բայց ավելի կարծում եմ ազնիվ կլինի, եթե այդ կանայք սկսեն խոսել իրենց խնդիրներից, ու այստեղ է, որ երևի այդ 100%-անոց ինտերսեկցիոնալությունը կարելի է ապահովել, երբ որ նույն տարածքում շատ տարբեր կանայք կարող են հավաքվել եւ ամեն մեկը ներկայացնի նույն խնդիրը իր տեսանկյունից, որտեւ այն ինչ որ ես եմ հասկանում այսօր, չգիտեմ, շատ պարզ ինչ որ բաներ, օրինակ նույն շատ էլեմենտար, ասենք սանիտարա, հիգիենիկ ինչ որ բաներից ես նույն ձևով չեմ խոսա, ինչ որ օրինակ ազատազրկման վայրում գտնվող կինը այսօր կամ գյուղում ապրող կինը, որը ասենք շատ այլ իրականություն է այսօր իր համար, հա։ Եվ այս COVID-ի պայմանները ինձ թվում է շատ բան ցույց տվեցին, որքանով տարբեր են նաև այս ճգնաժամը տարբեր խմբերի համար, հա, ինչպես է ազդում տարբեր կանանց վրա, որտեղ մենք միևնույնն է նույն ձևով չենք հա դրանից տուժում կամ չենք, չգիտեմ, նույն փորձառությունները չունենք։ Եվ երևի այստեղ է, որ կարծում եմ այդ կարևորությունն է անընդհատ, եթե մենք ունենք այսօր այդ հնարավորությունը հիմնադրամով ստեղծել այդ պայմանները, որպեսզի այդ խոսափողը լինի այլ խմբերի ձեռքում նաև։ Եվ ոչ ամենևին մենք անընդհատ ներկայացնենք, խոսենք, որտեղ հասկացել ենք խնդիրը, որտեղ ունենք չգիտեմ, բավական, ասենք, գիտելիք հասկանալու նաև այդ խնդիրը, ունենք այդ սենսիտիվությունը, ինչը կարծում եմ շատ լավ է եւ անհերքելի է, որ ունենք, որովհետեւ անում ենք հնարավորինս եւ անընդհատ աշխատում ենք մեր վրա, մենք էլ ենք փորձում մեր ինքներս մեր այդ պրիվիլեգիաները ինչ որ առումով, հա, մեր
այլ տեսանկյունից աշխարհը տեսնելը անընդհատ հարցականի տակ ենք դնում, ուզում ենք հասկանանք արդյոք այլ տիպի իրականությունում ապրող կինն էլ է այսպես տեսնում, օրինակ նույն, չգիտեմ, Հայաստանը այսօր, թե ոչ։ Ես համաձայն եմ քեզ հետ Գոհարյան, եւ մենք իհարկե կխոսենք նաեւ եւ այդ առավելությունների մասին այսօր եւ այն բոլոր քննադատությունների մասին, որ այդ առավելությունների նկատմամբ կան եւ բխում են դրանից նաեւ։ Ես նաեւ ուզում եի ասել, որ քանի որ մենք իրոք գնահատում ենք այն, որ մեր գործընկերուհիները հնարավորինս ներկայացված լինեն եւ իրենց իսկ խնդիրները կարողանան բարձրացնել, մենք նաեւ շարք կունենանք հենց մեր գործընկերուհիների հետ, ովքեր որ կբացահայտեն, կբարձրաձայնեն այն խնդիրները, որ ոլորտում որ աշխատում են, եւ իհարկե այստեղ նաեւ մի հարց էլ կա, որ այդ քննադատությունը, որ միշտ լինում է, որ դուք գուցե նաեւ հիմա էլ կա, նաեւ մեր զրույցների նկատմամբ, որ մենք խոսում ենք ինչ-որ մեկի անունից, մենք հնարավորինս փորձում ենք խոսել մեր անունից, մեր անձնական տեսանկյուններից եւ նաեւ մեր փորձառության, թե աշխատանքային եւ թե մեր անձնական փորձառության այդ տարածքից եւ այդ կետից, որտեղից որ մենք գտնվում ենք, ու կարծում եմ դա ոնց որ չգիտեմ, նվաստացնել չի կարելի, որովհետեւ մենք նույնպես այդ ամեն ինչի մասն ենք կազմում եւ ունենք այդ իրավունքը նաեւ խոսելու, բայց անպայման այդ ուզում եի անպայման տեղյակ պահել բոլորին, ովքեր որ հետևում են եւ կհետևեն, որ ունենալու ենք այդ շարքը, որ մեր գործընկերուհիների հետ ենք զրուցելու եւ փորձելու ենք տարբեր համայնքների թե աշխարհագրական եւ թե ֆիզիկական, թե տարբեր տիպի համայնքների խնդիրները հենց առաջին ձեռք, այսպես ասած, առաջին բերան։ Հա, ես կարծում եմ հիմա իրականում իսկապես շատ փոփոխություններ կան, նույնիսկ հետազոտական, հա, համայնքում, այսինքն այդ բանավոր օրինակ պատմությունների մեթոդը, հա, կամ այլ տիպի մեթոդներ, որոնք իսկապես հիմա հնարավորություն տալիս են, որ մարդը ավելի հենց իր խնդիրներից խոսա, էլի, եւ մենք էլ խոսում ենք մեր խնդիրներից, մենք երբեք լինում են իհարկե, որ ասենք հետազոտության հիման վրա ինչ-որ բաներ ընդհանրացնում ենք, ներկայացնում ենք այն խնդիրները, որոնք վեր ենք հանել այլ խմբերի պարագայում, բայց հիմնականում ես փորձում եմ խոսել իմ անունից, իմ խնդիրներից եւ իմ տեսանկյունից, բայց դա չի նշանակում, որ այստեղ է ինձ թվում է, որ այդ ինտերսեկցիոնալությունը շատ կարեւոր մի հատ հարց է բարձրացնում, որ ում աշխարհընկալումն է, ում պրիզմայով աշխարհը տեսնելն է դառնում դոմինանտ։ Իսկ մենք գիտենք ումն է, հիմնականում իհարկե ամբողջ աշխարհում դեռ դա տղամարդու բանն է, հա, տեսանկյունն է, բայց կանանց դեպքում էլ դա այո, հիմնականում ավելի եվրոպական, ավելի ամերիկյան, ավելի այդ հա միջին խավի կամ միջինից էլ բարձր ինչ որ կնոջ մի հատ ձայն ենք մենք լսում եւ մենք այսօր էլ տեսնում ենք դա, որ շատ կանայք խոսում են օրինակ, չգիտեմ, Facebook-ի, հա, այդ գործադիր տնօրենն կամ չգիտեմ, այլ կանայք, որոնք բիզնեսով են, մենք լսում ենք, որ իրենք են բարձրաձայնում այսօր շատ այո, եւ այլ տիպի շատ կանայք կամ ինչ որ դերասանուհիներ, որը ինչը վատ չի, այսինքն այստեղ է կարելի է դրական բաներ, կարող ենք մի օր էլ սրան հատկացնել, բայց մյուս կողմից շատ բացասական բան կա այստեղ, որտեղ ասում եմ, որ իրանք են ներկայացնում, օրինակ կանանց խնդիրները կամ այն ապրումները, որոնք այսօր ունի կինը, բայց դա ամենևին այդպես չէ, իրանք հատուկ ինչ որ արդեն տեղ հազած կանայք են, բավականին հարուստ, բավականին լավ կարգավիճակ ունեցող, լավ կրթություն ստացած եւ ոչ մի կերպ չեն կարող ներկայացնել ամբողջ աշխարհի, նույնիսկ ամբողջ Ամերիկայի, բնականաբար կամ Եվրոպայի խնդիրները կանանց եւ այստեղ է որ բախվում ենք անդադ այդ բանի հետ, որ արդյոք ով ունի իրավունք իմ տեղը խոսելու եւ ինչի են իրանք խոսում օրինակ բոլոր կանանց տեսանկյունից կամ համարում են, որ բոլոր կանայք ուզում են օրինակ բիզնեսով զբաղվեն, հա։ Այստեղ է ինձ թվում է, որ ամեն անգամ այդ հարցը տալով դու գալիս ես նրան, որ իսկ ով ներկա չի, ում ձայնը այսօր այս խմբում ներկայացված չէ եւ այստեղից հասկանում ես, որ
որն է այդ հասարակության խնդիրը, որտեղ եթե մենք անընդհատ դուրս ենք հանում տարբեր քննարկումներից, օրինակ LGBT մարդկանց, հա, համայնքի ներկայացուցիչներն, ուրեմն նշանակում է, որ կա խնդիր, որ այս մարդիկ ներկայացված չեն որ մի քննարկմանը կամ այլ շատ մեր պարագայում էլ շատ դեպքերում նաև էթնիկ փոքրամասնություններից, հա, այլ խմբերի մարդիկ, որ հիմնականում չկան, մենք խոսում ենք տենց Հայաստան հայ ազգությամբ, հա, ինչ որ միջին հենց խավի միջին տարիքի կամ երիտասարդ կնոջ մասին, բայց այդ կանայք հեչ նույնը չեն, նույնիսկ փոքր Հայաստանում ապրող կանայք նույնը չեն։ Այո, ես լիովին համաձայն եմ քեզ հետ եւ այդ նաեւ այդ խնդիրները առաջանում, որը մենք եւս անընդհատ փորձում ենք առաջ տանել նաեւ քաղաքական գործիչների հետ հանդիպումների, նաև ավելի լայն հանդիպումների ընթացքում, որովհետև հնարավոր չէ ուղղակի մեկ ոնց որ չգիտեմ, երբ որ շատ վատ իհարկե անալոգ եմ բերելու, բայց եթե դու խոսում ես բաժակի մասին, հա, բաժակը մեկ տեսակի չի լինում, բաժակը ունենում է տարբեր մատերիալ, դա բաժակը լինում է տարբեր դիզայնների, բաժակը կարող է լինել, չգիտեմ, գյուղում պատրաստված կամ իմ տանը պատրաստված, ես կարող եմ այդ բաժակը 100 տարիներ օգտագործել կամ 1 օր օգտագործել, այսպիսի ասպեկտներ կան, որ շատ ավելի պարզ են, երբ որ խոսում ես անշունչ առարկայի մասին, օրինակ բաժակի կամ ափսեի կամ չգիտեմ, ծաղկամանի մասին, բայց հենց խնդիրը հենց դրանում է, որ պետք է այդ նույն պարզությունը նաև հասկանալու, ներմուծել նաև այս ոլորտ, ներմուծել այն ոլորտ, երբ որ մենք խոսում ենք մարդկանց մասին, եւ այս պարագայում մենք խոսում ենք կանանց մասին, եւ պետք է հաշվի առնենք, որ այդ կանայք տարբեր են, իրենք գալիս են տարբեր տեղերից, մարդիկ կան, ովքեր չունեն ապաստարաններ, չունեն բնակության վայր, մարդիկ կան, ովքեր պատերազմի արդյունքում են կարողացել փրկվել եւ տեղափոխվել միտեղ, մարդիկ կան, ովքեր ինքնության դեռևս փնտրտուքի մեջ են, կլինի դա LGBT անձինք կլինեն, թե այլ անձը կլինի, որ փորձում է ուղղակի իր ինքնությունը գտնել ոչ սեռական կողմնորոշման այդ սպեկտրում, մենք ուղղակի տարբեր ենք եւ պետք է ուղղակի ընկալել այդ ամեն ինչը ու ընդունել, որ մարդիկ կանայք շատ տարբեր են եւ ուղղակի նաեւ որպես գնահատումների, նաև որպես հետազոտությունների եւ քաղաքականությունների հատկապես չափորոշիչ նաև օգտագործել այս բնութագրիչը, ինտերսեկցիոնալությունը, եւ ես կարծում եմ, որ շատ լավ ժամանակաշրջան է նաև այս մոտեցումը ինտեգրել, որդեգրել, այսպես ասած, մեր քաղաքականությունների մեջ եւս, հատկապես նաև համավարակի ծրագրերի տեսանկյունից նաև։ Այո։ Եվ նաև ինտերսեկցիոնալության մասին չխոսելը ինքը բերում է նրան, որ շատ ավելի բաժանարար գծեր ենք մենք դնում իրար մեջ եւ շատ ավելի բաժանվում ենք, շատ ավելի ոնց որ ընդհանրապես հա տենց ավելի եւ ավելի դառնում ենք իրական կառավարելի, որովհետեւ եթե դու անընդհատ ասում ես չէ, ես այս խմբի հետ գործ չունեմ, կամ ես ինչ մարդիկ են եկել այստեղ, ես չեմ ներկա, այստեղ չեմ ուզում խոսեմ, բնականաբար անընդհատ այդ, հա, ինչը մենք տեսնում ենք այսօր մեր հասարակությունում, անընդհատ այդ բաժանարար ինչ-որ գծեր, ինչ-որ հիմքերի վրա մարդկանց բաժանելու տենց բան, եւ ի վերջո շատ ատելություն, շատ ագրեսիա, շատ sense ինչ-որ վատ մթնոլորտ է ստեղծում, որտեղ ինտերսեկցիոնալությունը, ինչպես որ սկսեցինք խոսել, իսկապես այդ ավելի բազմակողմանիության, բազմազանության մասին է, եւ ավելի իրար հետ համերաշխ ապրելու, ավելի իրար հասկանալու մասին է, բայց եթե մենք անընդհատ դնում ենք նրա վրա, որ այս մեկը այս խմբից է, ինքը թող գնա իր հարցերը ոնց ուզում է լուծի, ինձ չի վերաբերվում, բնականաբար ավելի միայն մեկուսանում ենք եւ ավելի իրարից հեռվանում ենք։ Ինձ թվում է այստեղ է, որ այդ հարցերը բարձրացվել են, որ նաև այո, ով իրավունք ունի իմ տեղը խոսալու, առաջինը եւ երկրորդը
եթե անընդհատ ես չեմ խոսում, ի վերջո ինչ է լինում իմ խնդիրի հետ։ Խնդիրն էլ է ոնց որ չքանում, հա, անտեսանելի դառնում եւ այդ խնդիրը դառնում է այն խնդիրը, որ ով որ ներկայացրեց, ով ուներ այդ իշխանությունը ներկայացնելու այս պահին։ Ու շատ ավելի, այո, այսպես Չգիտեմ, երևի թե կարևոր է, որ մենք անընդհատ, ինչպես ասեցիր, խոսենք, որտեվ շատ անգամ մենք էլ ենք մոռանում, հա, օրինակ ես հիշում եմ, որ մենք օրինակ քննարկում ենք ինչ որ հարցեր, որոնք մեզ են վերաբերվում, մեզ են հետաքրքրում այդ պահին, բայց ոնց որ մեկ-մեկ լինում է, որ չես էլ մտածում, որ մարդ կա, որ կարող է ինքը այդ խնդիրը ունի։ Օրինակ, երբ որ էլի նախարարություններ, չէ, աշխատանքի եւ սոցիալական հարցերի անցյալ տարի, որ գնում էին տարբեր մարզեր, տարբեր ուղերում եւ հարցեր տարբեր կանանց հետ էին շփվում ու իհարկե որոշ բաներ կային, որ նույնիսկ մեզ համար նորություն էր, օրինակ որ կան մարդիկ, ովքեր չունենալով հնարավորություն հիգիենիկ պարագաներ, հա, ասենք այդ մենստրուացիայի օրերին աղջիկներ կան դպրոց չէին գնում, որովհետև այդ հենց այդ մի հատ հարց է, որ այսինքն բնականաբար այդ աղջկա ընկալումը շատ հարցերի, կանանց իրավունքների տեսանկյունից լրիվ այլ կլինի, քան օրինակ մեր, որ Երևանում նստած ինչ որ ավելի տենց, չգիտեմ, լրիվ ոչ այդքան կոնկրետ, հավլի աբստրակտ բաներից ենք օրինակ շատ անգամ խոսում։ Իր հասկացողությունը կանանց իրավունքները ինչով կարող են իրան օգնել, շատ ավելի կոնկրետ կարող է լինել։ Եվ այստեղ է, որ ինձ թվում է անընդհատ այդ հասկանալը, անընդհատ կապի մեջ լինելը այդ խմբերի հետ, որոնք որ չունեն հասանելիություն նաև արտահայտվելու, շատ կարևոր է դառնում։ Այո, ես նաև կարող եմ այդ ուղղակի այդ օրինակը իմ մտքին եկավ միանգամից, որ շատ հաճախ մեզ դիմում են կանայք, ովքեր որ օրինակ անապահով ընտանիքներից են եւ խնդրում են, որ մենք աջակցենք իրենց, ուղղակի անհատապես գումար տրամադրելով, ինչը մեզ համար իհարկե ցավալի է, որ մենք չենք կարողանում անմիջապես օգնել այդ բոլոր կանանց, այլ ավելի շուտ փորձում են գտնել այն մարդկանց, ովքեր որ կարող են մոբիլիզացվել եւ ինչ որ բան անեն ավելի մեծ մասշտաբի, հա, ավելի մեծ մասշտաբի դա ինքնատիպ ունեմ ոչ մեկ հոգու համար, այլ ինչ որ մի խումբ կանանց համար, ովքեր որ կարիքի մեջ են։ Ես իհարկե ներողություն եմ խնդրում են բոլոր կանանցից, ովքեր որ դիմել են մեզ, անհատապես օգնություն են խնդրել եւ մենք ուղղակի հնարավորություն չենք ունեցել։ Ուղղակի նաեւ պետք է հաշվի առնել, թե ինչ ուղղություններ ենք մենք վերցնում աշխատանքի, ինչ ենք ակնկալում եւ նաեւ փորձենք նաեւ հասկանալ ինչ մենք այդ օրինակների վրա նաեւ փորձում ենք հենց չգիտեմ փոփոխել նաեւ մեր գործունեության ձևերը, որովհետեւ հնարավորինս կարողանանք հասանելի լինել, որովհետեւ երբ որ մի քանի ամիս առաջ մենք հասկացանք, որ կան ուղղակիորեն մեզ դիմում են ամենատարական խնդիրների համար, որոնց մասին մենք չենք մտածում այսօր, ասած տանը նստած Երևանում, մենք հասկացանք, որ ինչ որտեղ պետք է նաև հնարավորին չափ մեր ունեցած ռեսուրսները ուղղորդենք ուղղակի կարիքների բավարարմանը եւ դրա համար նաեւ ունեցանք արագ արձագանքման մեր հայտարարությունները, որի մեջ ներգրաված ծրագրերի շրջանակներում կարողացանք ուղղակի սնունդ եւ հիգիենիկ պարագաներ նաեւ բաժանել մեր գործընկերների շատ տարբեր կանանց եւ իրենց ընտանիքներին։ Ես կարծում եմ, որ այս պարագայում մենք ուղղակի անում ենք այն ինչ որ կարող ենք եւ ոնց որ փորձելով ոնց որ բալանսավորել այն ինչ որ մենք ենք անում եւ այն ինչ որ մեզանից ակնկալվում են, այո։ Ես նաեւ մտածում եմ հիմա որ խոսում ենք, որ շատ կարեւոր է, որ ինտերսեկցիոնալությունը կարեւոր է նաեւ մեր հենց ֆեմինիզմի զարգացման համար, մեր շարժումների զարգացման համար, առաջնային հարցերից է, որովհետև նույնիսկ այն հարցերը, որոնք մենք քննարկում ենք, որոնք են դառնում առաջնային, հա, հարցեր, որոնք են ստանում այդ քննարկման ավելի լայն տարածում։ Այստեղից էլ ինձ թվում է շատ կարևոր է, որ մենք այս տեսանկյունից էլ գանք, էլի ինտերսեկցիոնալության։ Օրինակ, երբ որ
մենք կարող է քննարկենք հարցեր, չգիտեմ, նույն ազատագրումը կնոջ, հա, որ խոսում ենք ազատագրման մասին։ Մեկի համար ազատագրումը հնարավոր է դա, ասենք, կարող է սեռական ազատագրման մասին է, մեկի համար կարող է տնտեսական, մյուսի համար, չգիտեմ, ուղղակի ծնողներից առանձին ապրելը։ Այսինքն այնքան բազմազան է նույն այդ ազատագրումը կնոջ, որ ասում ենք, եւ այստեղ շատ ես տեսնում եմ շատ կարևոր հարց, որ երբ որ մի տիպի կինն է խոսում ազատագրման մասին, ասում է, որ սա է, ասեն բոլորը պետք է լինեն այսպեսին, հա, բոլորը եթե տնտեսապես անկախ չեն, սեռականապես սեքսուալ, կամ ակտիվ չեն կամ անկախ չեն, իրանք չեն որոշում, ուրեմն ինքը ազատագրված չի։ Բայց նախ պետք է հասկանանք որտեղից է գալիս այդ մարդը, հա, օրինակ այդ նույն աղջկա համար այդ մենստրուացիայի պատճառով դպրոց չգնալը, ասենք լուրջ սահմանափակում է, հնարավոր է իր ընկալումը ազատագրման լրիվ այլ լինի, քան իմ ընկալումը, քան քո ընկալումը։ Եվ դրա համար է, որ կարծում եմ ֆեմինիզմը երևի հենց ամենալավ շարժումներից մեկն է, որը հասկացել է եւ տենց ոչ թե ամենալավ, այլ ամենալավը յուրացրել է, հա, այս ինտերսեկցիոնալության խնդիրը եւ այս օրինակով կարող ենք շատ այլ հարցեր քննարկել։ Ինքն ընդհանրապես հա ազատագրում, ազատություն, իրեմ անկախություն, ամեն մի ելնելով նրանից թե որ խմբի ներկայացուցիչ ենք մենք, որ սեռի, որ ինքնության, որ տարիքի, որ հա ընդհանրապես ինչ այդ բեքգրաունդ ունենք, այստեղից մեր ընկալումը լրիվ տարբերվում է։ Եվ համեցի Գորջան։ Ուզում եմ ասել եւ այդ լավը, վատը, ճիշտը, սխալը, այստեղ մի տեսակ կորում է արդեն, որտեվ տեսնում ես, որ նախ եւ առաջ առաջինը շատ բազմազան է, նույն հարցի մասին քննարկումը, ընկալումը շատ տարբեր է եւ այստեղ դրա համար անընդհատ ցենց ասել ճիշտը միակ սա է, այստեղ է որ ֆեմինիզմը անընդհատ այդ քննադատում է եւ հարցականի տակ է դնում այդ ճշտի, սխալի, միակ ճշտի, հա, այսպես ասած, միակ ունիվերսալ, sense dominant մի ընկալման հարցը։ Այո։ Ես մի բան հիշեցի իմ փորձառությունից եւ անպայման կուզեի նշել այդ մասին, երբ որ դու ասում էիր, որ պետքա այդ բարձրախոսը տալ այն մարդկանց, ովքեր որ այդ խնդրի կրողն են եւ իրենք պետքա ներկայացնեն այդ խնդիրները։ Ես հիշում եմ մոտ 2 տարի առաջ, երբ որ ես Բուդապեշտում էի, այդպիսի հնարավորություն կար մայիս ամսին ելույթ ունենալու Հայաստանում տրանս անձանց կյանքի կենսագործունեության ընդհանրապես խտրականության տեսանկյունից այդ խնդիրները բարձրաձայնելու եւ ոնց որ այդ խմբում ես, չգիտեմ, միակ ներկայացուցիչը չէի, բայց ոնց որ ինձ առաջարկվեց այդ ունենալու եւ ես հասկացա, որ ես ուղղակի չեմ կարող դա անել։ Նախ ամենաառաջինը այն էր, որ ես թեկուզ եթե անգամ ես միայն խոսեի տրանս կանանց մասին, ես չէի պատկերացնում, թե ինչպես եմ խոսելու, որովհետեւ ես ինքս չեմ կրում այդ, չեմ տեսել այն խնդիրները, որոնք են տրանս կանայք, չեմ կարող խոսել իրենց անունից եւ որ սենց անկեղծորեն ես բացատրեցի թե ինչու չեմ կարող խոսել այս ամեն ինչի մասին, չնայած այն հանգամանքին, որ տարբեր երկրների ներկայացուցիչներ լինելով սիս ոնց որ իրենք խոսում էին այս խնդիրների մասին, ես ուղղակի հրաժարվեցի, բայց միևնույն ժամանակ ճիշտ ասած իմ մոտ սենց խնդիր էր առաջանում, ոնց որ միգուցե ես ունեի նաեւ հնարավորությունը բարձրաձայնելու այս խնդիրը միջազգային մակարդակում, բայց որտեղ դա մի տեսակ իմ ոնց որ ես ոնց որ ինձանից ոնց որ նաև այնպիսի ինքնակնդատություն կար, որ ես ինձանից տենց մեծ բան չեմ ներկայացնում այդ համայնքում, որպեսզի ես խոսեմ իմ անունից, բայց միևնույն ժամանակ ուզում էի անպայման ասել, որ խնդիրը կա Հայաստանում եւ խնդիրը եւ տրանս կանանց եւ տրանս անձանց խնդիրները պետքա բարձրաձայնվեն։ Այս հարցը իմ մոտ անընդհատ իմ մտքում պատկերացնում Շատ լավ օրինակ է, իրոք, շատ, որտեվ շատ անգամ բախվում ենք էլի այս խնդիրների։ Մի ուրիշ օր կարող է լինել գյուղական համայնքներում ապրող կանանց մասին կամ, չգիտեմ, միայնակ մայրերի մասին։ Իհարկե ես գիտեմ հետազոտությունների հիման վրա ինչ որ պատկերացում ունեմ, բայց ես
Անավորինս կփորձեմ գտնել այն կանանց, ովքեր որ կարող են խոսել այդ տեսանկյունից, հա, իրենց այդ standpoint-ից, ինձ համար այդ ֆեմինիստական այդ standpoint standpoint, այո, քո տեսանկյուն էլի, հա։ Քո կանգնած տեղից, հա, կանգնած տեղից, այո։ Այո, կենսափորձի վրա եւ հենց այդ տեղից խոսելու, հա, այդ background-ից, այդ standpoint-ից խոսելու այդ բանը ինձ համար շատ կարեւոր է։ Բայց միևնույն ժամանակ իհարկե այս բանը կա, հա, իմ կոնֆլիկտը ներքին կա, որ այո, դու ունես ոնց որ հնարավորություն խնդիրները բարձրաձայնելու տարբեր անձանց, խոցելի իրավիճակում գտնվող անձանց, բայց միևնույն ժամանակ հրաժարվում ես, որովհետև դու իրավունք չես տալիս քեզ խոսելու այդ մարդկանց անունից։ Ինձ թվում է այս հարցը միշտ կա նաև ինտերսեկցիոնալության այդ քննարկումների մեջ, ինչը իրականում շատ հետաքրքիր է եւ շատ նաև թե անձնական եւ թե մի տեսակ ավելի անձնականից դուրս այդ քննարկումներին ապերում, ինքը շատ հետաքրքիր է եւ շատ հաճելի իրականում, այո։ Շատ լավ օրինակ բերեցիր, Սիրջան, որտեղ նաև այս օրինակով ենք շատ անգամ տեսնում, նաև մեր նկատմամբ, ես իմ մագազին կարող եմ ասել, այդ քննադատությունը, որ բայց դուք ինչ եք խոսում բոլորի անունից, կամ հա, դուք ունեք այս ինչ առավելությունները, եւ չգիտեմ, ստեղ այնքան հեշտ է միած sense փակուղու առջև էլի կանգնել, որովհետեւ անընդհատ, այո, ես էլ կարող եմ շատ ուրիշ մարդկանց մասին ասել, որ ունեք շատ առավելություններ, բայց դա չի որ առավելության կամ բանի մրցույթ չի էլի ստեղ դառնում իրականում։ Ինձ թվում է մենք բոլորս հասկանում ենք, որ դա չի, այսինքն այո, ես կարող եմ ինչ-որ առավելություններ, միգուցե, հա, այդքան ուժեղ չեմ զգացել շատ տիպի խտրականություններ, որոնք օրինակ այլ նույն, չգիտեմ, սեռական կողմնորոշման կամ գենդերային ինքնությամբ ունեցող մարդն ազգում Հայաստանում, կամ ասենք թե ունեմ բավական կրթություն, որ հասանելի է ինձ համար, օրինակ նաև անգլիախ լեզու գրականությունը, հա, որ կարող ուրիշի համար չի, եւ այլն, շատ բաներ կան, որոնք այո, բայց դա չեմ կարծում էլի, որ մենք պետք է գանք այդտեղից, որ վայ հանգարց ուրիշի անունից, էդ էլ չեմ ուզում տենց դառնա, էլի, որ այո, բարձրախոսը պետք է լինի այդ մարդկանց ձեռքերում, բայց միևնույն ժամանակ, եթե մենք խոսում ենք, մենք փորձում ենք, էլի, միշտ այդ քննադատությունը ինքներս մեր նկատմամբ մենք ունենք եւ անընդհատ անում ենք դա, եւ այտենց անընդհատ այտենց ցույց տալ, որ չէ, քանի որ դու այս ինչ առավելություններ ունես, ուրեմն դու ձենդ կտրի նստի, էլի, դու իրավունք չունես ընդհանրապես խոսել գյուղի կնոջ անունից։ Ինչը որ, չգիտեմ, այստեղ այդ սահմանը գտնելն է ինձ համար շատ կարևոր, որտեղ շատ հեշտ է էլի գնալ այդ բաժանումների, ինչին որ հակառակը դեմ է ինտերսեկցիոնալ մոտեցումը։ Ինչ որ մի հատ ընդհանուր բան մենք ի վերջո պետք է էլի գտնենք, որ այո, որտեղ է այդ սահմանը, որ լավ, ասենք կարող է մեկը խոսում է անդադ, օրինակ սեռականությունից իր համար էսա կարևոր, իսկ այն մեկի համար այսօրվա, ասենք, չգիտեմ, հացի փող ունենալն է շատ ավելի մի կնոջ համար կարևոր, իր երեխուն պահել, բայց հիմա ինչա մենք չենք կարող իրար հետ խոսել այդ նույն խնդիրներից կամ իրար տեսանկյունը հայտնել տարբեր տեղերում, էլի, այստեղ հա, չգիտեմ, դժվար է, այդքան էլ այնց միանշանակ հարց չի։ Ես համաձայն եմ քեզ հետ ու այդ ոնց որ այդ անգլերեն շատ լավ արտահայտություն կա, այդ self-policing, հա, երբ որ անընդհատ ոստիկանի պես քեզ հետևում ես, ինձ թվում է հայկական առօրյայում այդ մի ժամանակ հիշում եմ, որ ուսուցիչները ջղայնանում էին դասարաններում, երբ որ շատ վաղուց ես դեռ դպրոցում էի սովորում, երբ որ ջղայնանում էին դասարաններում, միշտ ասում էին, ինչա պետքա գեստապոյի նման կանգնենք այստեղ եւ այլն, ասենց ավելի այդ մի տեսակ այդ բանը կա, հա, այդ ներքին գեստապո, ոնց որ անընդհատ քեզ հետ է, այդ անընդհատ այդ տեսակ այդ վերահսկողը, վերահսկիչը անընդհատ քեզ հետ է ու դու անընդհատ փորձում ես այդ շրջանակում փնտրել ճիշտ բառերը, օգտագործել տերմինները, որոնք իրականում շատ դժվար են, որովհետև այո, դու ընտրել ես այն ճանապարհը, որ ավելի զգայուն լինես, բայց միևնույն ժամանակ քեզ համար էլ է դժվար,
որովհետև դու ես մտնում այդ բանի մեջ, հա, մեզանից ոչ մեկը չի ծնվել այնպես կամ չի սովորել հենց ամենափոքր տարիքից, որ պետք է զգայուն լինի իր խոսքում, զգայուն լինի իր մոտեցումներում եւ այլն։ Ու այս ամեն ինչը անընդհատ այդ սովորելու process է, եւ մենք ինքներս, ես ամենայն դեպս գիտեմ, որ ես անընդհատ փորձում եմ սովորել ավելի եւ իմ օրինակի վրա կարող եմ ասել, որ երբ որ ինչ-որ հասկացություն է լինում, որ ես պետք է օգտագործեմ որևէ տեղ, ինչ-որ հաշվետվության մեջ կամ ինչ-որ հոդվածում, որը պատրաստում եմ, ինչ-որ հետազոտության մեջ, անպայման փորձում եմ գտնել այն մասնագետին, ով որ կկարողանա ինձ ուղղորդել ավելի ճիշտ օգտագործել տերմինը եւ ոնց որ ոչ միայն այդ տերմինը, այլ նաեւ թե ինչպես ինչ կոնտեքստում օգտագործել այդ տերմինը բառերի հետ մեկտեղ։ Սա ինձ թվում է շատ ինչ որտեղ նաև զգայուն մոտեցում է, որովհետև ես փորձում եմ հնարավորինս զգայունացնել մեզ։ Ու ինձ թվում է նաև դու ես այդպիսի մոտեցում դու իհարկե, այո, եւ մի շարք մեր գործընկերներ, ովքեր որ իրոք փորձում են այդ զգայունությունը ապահովել իրենց մեջ։ Բայց ես կարծում եմ այնքան հետաքրքիր է, որ ընդհանրապես կանայք ավելի զգայուն են այս հարցերի նկատմամբ եւ էլի մենք նորից մեզ այդ self policing-ին անընդհատ անում, հա, ինքնա կոնտրոլը, չգիտեմ, ինքնավերահսկմամբ ենք զբաղված, բայց բազմաթիվ տղամարդիկ ընդհանրապես նույնիսկ չեն մտածում, որովհետև այնքան այդ պրիվիլեգիաները, այնքան իրանց համար ընկալելի է, որ նորմալ է, որ աշխարհը իրանց շուրջն է պտտվում եւ իրանց տեսանկյունը ամենաճիշտն է եւ միակ ճիշտն է, որ երբևիցե այդ հարցը չեն տալիս, նույնիսկ ասենք այլ տղամարդիկ կան, էլի, մենակ այդ իրանք չեն, չէ՞։ Եվ արդյոք իրանք ընդհանրապես հասկանում են, որ կան տիպի տղամարդիկ, որոնք ուրիշ խնդիրներ ունեն, էլ չեմ ասում կանայք, անընդհատ այդ տենց վստահ խոսել է, էլի, որ բոլորս այսպիսին ենք, բոլորս այդ ինձ թվում է հետաքրքիր է, էլի, որ մենք կանայք ավելի ունենք այդ սենզիտիվությունը եւ էլ ավելի ենք մենք ինքներս մեզ ճնշում, բայց այն մարդիկ, ովքեր իրական պետք է դա անեն, ընդհանրապես նույնիսկ չեն էլ մտածում սրա մասին։ Եվ անընդհատ մենք հիշացնում ենք, էդ էլ է ինչ որտեղ, հա, դառնում ենք նաև տենց այդ killjoy-ն մասին, որ խոսում ենք մի քանի հանդիպումներ, նաև այս սրա համար է դառնում ես killjoy, որտեղ դու հիշացնում ես, որ աշխարհը քո շուրջը չի պտտվում, ինտերսեկցիոնալությունը կարևոր մաս է այսօրվա աշխարհում կազմում եւ բարի եղիր ընդունի նաև այլ մարդկանց կարծիքը եւ այլ լսելի, այսինքն լսի այդ մարդկանց, եթե դու որոշում ես կայացնում, առավել եւս եթե ունես այդ իշխանությունը որոշում կայացնելու, մի հատ լսի այդ խմբերին, բայց ոչ թե անընդհատ անդադար խոսեր եւ ես շատ եմ տեսնում նույնիսկ Facebook-ում, սոցիալական ցանցերում մի տիպի տղամարդկանց ինտելեկտուալ ինչ որ sense հա կրթություն ունեցող բավականին տենց զարգացած մարդկանց տղամարդկանց, որ անընդհատ իրանք կարծիքը համարում են ունիվերսալ, իրանք ընդհանրապես երկու անգամ չեն մտածում երկար տեքստեր գրելու ու տենց անընդհատ հա ինչ որ իրանք տեսանկյունից խոսելու խնդիրների մասին, բայց մենք հազար անգամ մտածում ենք միջև ինչ որ մի կարծիք արտահայտենք ու էլի մեզ այդ self policing ենք ենթարկում, որ արդյոք դա չի լինի, որ չգիտեմ, ես բոլորից եմ խոսում, էլի, բայց ոնց անեմ, որ չստացվի, որ հանգարտ ես բոլոր կանանց անունից եմ խոսում։ Շատ հետաքրքիր է, էլի, սա, որ մարդիկ ընդհանրապես կարող է չանդրադառնան այդ խնդիրին ու տենց շարունակեն ու համարեն, որ իրանց կարծիքը դա տենց ինչ որ մի հատ ճշմարտություն է, որին բոլորս պետք է հետևենք։ Ու հանգարտ ջղայնանում են, երբ որ ցույց ես տալիս, որ չէ, էլի, տենց չի, կան նաև ուրիշ մարդիկ, որ ուրիշ ձևով են ընդհանրապես նույնիսկ այսօր այդ նույն հարցը տեսնում, զգում, չես կարող էլի տենց նստել ու անընդհատ ինչ որ գեղեցիկ բառեր օգտագործելով, բարդ բառեր օգտագործելով խոսել այդ հարցը։ Պրակտ ինչ որտեղ նաև Այո։ Եվ ես միշտ օրինակ եմ մի հատ հիշում, որ համասարանում մենք մի հատ քննարկում ունեինք եւ հիմա չեմ ուզում շատ իհարկե այդպես բաներ տամ դիտալներ, որ չիմանան, չեմ կոնֆիդենցիալությունը պահում, բայց տղամարդիկ էին նստած ու ես էի նստած ու հարցեր էինք տալիս տարբեր ուսանողին եւ իրանք տվեցին իրանց հարցերը
փակեցին այդ ամբողջ այդ բաները ու ասեցին, որ այլ հարց չկա։ Ու սենց ես նայում եմ այս մարդկանց ու ասում եմ, բայց այսինքն ընդհանրապես մտքով չի անցնում, որ այնտեղ կա ուրիշ մարդ նստած, ես կամ այնտեղ նստած, որ այսինքն հարց մենք այլ հարց չունենք։ Այդ իմ համար շատ ամփոփում էր այս ինտերսեկցիոնալության մասին ընդհանրապես գաղափար չունենալու, ով ենք այդ մենքը, իրանք իրանց հարցերը տվեցին ու բոլոր մյուս մենք կարևոր չենք, որ մենք այնտեղ ենք։ Մենք էլ հարցեր չունենք։ Ոստեղ ես հասկացա, որ ինչքան աշխատանք կա էլի տանելու այս ուղղությամբ։ Այո։ Եվ իհարկե շատերը գիտեն, որ մենք մեր առօրյա եւ աշխատանքում եւ առօրյա մեր շփումներում հենց համասարանական բավական տարբեր տիրողությունների մեջ ենք լինում եւ շատ դեպքերում ինքներս իրար մեջ քննարկում ենք, թե ինչ տեղի ունեցավ, ինչպես կարելի է արձագանքել սրա նկատմամբ, հա։ Որոշ դեպքերում իհարկե մի տեսակ ավելի թեթև ենք նայում, բայց որոշ դեպքերում նաև բարձրացնում ենք այդ հարցը եւ կարելի է ասել մարդկանց երեսներին ասում ենք, թե ինչ ենք մտածում այդ հարցի շուրջ։ Չգիտեմ, ինձ թվում է կապված իրավիճակից իհարկե։ Ես ուզում էի ասել, որ դու նշում էիր այն մասին, որ այո, մենք անընդհատ այդ բանի մեջ ենք, որ փորձում ենք ես ասեմ, արդյոք ես իրավունք ունեմ խոսելու եւ այլն, չէ, ու որ կանայք են այդ ոնց որ այդ self-policing-ը անում։ Ինձ թվում է այդ ակնհայտ կլինի հատկապես այս ոլորտի մասնագետների համար, որ սա հենց այդ հայրիշխանական ճնշման շղթայի մի մասն է կազմում, որ երբ որ դու ինչ որ մի բան ուզում ես անել, ոնց որ այդ չգիտեմ, ֆեմինիստական ճանաչված ֆեմինիստական տարածքից դուրս, դու արդեն տեսակ ինքդ քեզ պետքա սահմանափակես, դուրս չգաս այդ սահմաններից, այսինքն ինչ որ բաներ անես, որոնք միայն այդ տարածված հասկացվող բաների մեջ են։ Այդ բաների, հա, բոքսերի, դա։ Ահա, բոքսերի, այո։ Դուրս գործողությունների եւ քո մտքերի։ Բայց դժվար է այդ բոքսերից դուրս գալը, ընդհանրապես։ Ահա, կներես Գորջան։ Այդ ուզում եմ ասել, որ հա, մի քիչ ուշ է, հա, հասնում ու ուզում եմ ասել, որ այդ բոքսերից դուրս գալը հեշտ գործ չի ընդհանրապես, ու այդ բոքսը ինքը նաև քո ինչ որ այդ կոմֆորտի մի զոնան է, էլի նաև, չէ, այդ բան զոնա է, որտեղ այդ բոքսից դուրս գալը նաև նշանակում է, որ քո սովորածը, ապրածը, յուրացվածը, քո ամբողջ այդ սոցիալիզացիան է ինքը նաև հարցականի տակ դնում։ Եվ նաև շատ անգամ ցույց է տալիս քո արժեքների, քո դիրքորոշումների ինչ որտեղ, ну չասեմ սխալ, բայց ոչ միանշանակ լինելը, ոչ միակ ճշմարիտը լինելը եւ այդ բոքսերից դուրս գալը նաեւ անձնական որոշակի պահանջում է ռեսուրսներ եւ ուժ, որտեղ դենց հեշտ է այդ բոքսի մեջ նայել երկնքին, նայել մարդկանց ու ինչ որ դատողություններ անել ու էլի հետ գալ այդ քո բոքսը կամ ընդհանրապես դուրսն է չգալ այդ բոքսից։ Իսկ դուրս գալը ինքը ինչ որ կորուստների, ինչ որ նաեւ անձնական տրավմաների, անձնական շատ արժեքային փոփոխությունների հետ է կապված եւ եթե դու պատրաստ ես դա անել, դենց կմնաս այդ բոքսում էլի ու բոքսից էլ տենց չգիտեմ, ինչ որտեղ տենց սահմանափակ կապրես, բայց մի կողմից ավելի հանգիստ։ Այո։ Շատ լավ, Գորջան, շատ շնորհակալություն։ Մենք երևի թե կարող ենք այսօր նաև ոնց որ եզրափակել այս զրույցը, եթե ավելացնելու, իհարկե ունենք ավելացնելու բաներ, շատ բաներ ունենք, շատ բաներ գրում ենք այս թեմայով, շատ քննարկում ենք նաև ինքներս մեր մեջ, իրար հետ ենք քննարկում, շատ բաներ կան ասելու։ Մենք մեր մտքերով նաև կիսվում ենք մեր էջում եւ թարգմանություններ ենք անում, փորձում ենք նաև հայերեն դնել այս ամեն ինչի մասին, որ Այո։ Ես ուզում եմ անպայման շնորհակալություն հայտնել մեր շատ սիրելի Արմինեին Մարկոսյան, ով այս ամեն ինչը թարգմանում է մեզ համար, որովհետեւ
գնահատվում է։ Շատ շնորհակալ եմ քեզ Արմինե ջան։ Մյուս բանը որ կուզեի ասել, որ էլի նորից ասելու եմ, որ մենք ունենք շատ բաներ խոսելու այս թեմայի շուրջ։ Բայց փորձում ենք հնարավորինս կարճ ժամանակահատվածում տեղավորվել եւ ոնց որ ձեզ էլ շատ չձանձրացնել մեր ներկայությամբ, եթե իհարկե կարող ենք ձանձրացնել, ինձ թվում է մենք չենք ձանձրալ։ Դե կարծում եմ Մեկ եթե ձանձրանի մեկնաբանությունն ասում եմ, եթե ձանձրան կարող են ասել մարդիկ։ Ես հուսով եմ, որ եթե այդպեսի բան կա, անպայման մեզ կասեն։ Մենք մի քանի մեկնաբանություններ ունենք, ես տեսա, հիմա փորձեմ գտնել արդյոք հարցեր ունենք թե ոչ։ Այո, հարց ունենք Զաբել Վարդան մեզ խնդրում է, որ շատ շնորհակալ ենք, ապրեք շատ լավ, կարող եք մյուս անգամ նաև անդրադառնալ արտոնությունների եւ արտոնյան լինելու թեմային, շատ հոյակապ առաջարկ կա ուղղակի, անպայման այս թեմային կանդրադառնանք։ Եվ եթե կուզեք կարող եք նաև միանալ մեզ, Զաբել ջան։ Հերմինեն շատ մերսի եմ, որ միշտ հետևում ես մեզ, շատ հաճելի է եւ մենք իրոք հուսով ենք, որ կկարողանանք փոփոխել ինչ-որ բաներ։ Գայանեն Հարությունյան գրել է, որ հաճիկով եմ լսում ձեզ, շատ կարճ ժամանակում շատ բաներ եմ սովորում։ Ձեզ լսելով անչափ շնորհակալ եմ, ձեզ շատ շնորհակալություն Գայանե ջան, շատ հաճելի է, որ նման արձագանք կա։ Մենք էլ ենք ուզում անպայման ունենալ այս հարթակը, որպեսզի կարողանանք ինչ-որտեղ նաև ալտերնատիվ այլընտրանքային գիտելիք փոխանցել այն մարդկանց, ովքեր որ կարծում են, որ դրա կարիքը ունեն, ովքեր որ հետևում են։ Եթե Գոհար ջան ավելացնելու բան, գուցե ունես ավելացնելու ինչ-որ բան։ Ավելացնելու չէ, բայց երևի այդ անընդհատ մենք ինքներս մեզ շարունակենք մեր թեկուզ առավելությունները, թեկուզ մեր ինչ որտեղ նաև մեկ-մեկ միակողմանի ընկալումները ելնելով էլի մեր որոշ չափանիշներից որ ունենք, հարցականի տակ դնենք եւ մանավանդ հիմա այս պայմաններում տեսնում ենք, որ ինչքան բան միանշանակ չէ, փոփոխական է եւ այն բաները, որոնցից կարճած էինք գնալով, ոնց որ դրանք էլ են քանդվում, դրանք էլ են կորում։ Ու ինձ թվում է կարևոր է, որ մենք անընդհատ, եթե յուրաքանչյուրս միշտ բան անենք, չեք անենք էլի մեր այդ առավելությունների մասը եւ մեր խոսքում հասկանանք ինչից ելնելով ենք մենք խոսում, էլի ելնելով նրանից, որ ունենք այսինչ առավելությունը, թե իսկապես հասկանում ենք այդ խնդիրը եւ կարողանում ենք այլ խմբերի կարծիքն էլ գոնե հասկանալով խոսել, կարծում եմ ավելի հեշտ կլինի եւ ես կոչ եմ անում այն մարդկանց, ովքեր Ինձ միշտ կարծում են, որ իրանց կարծիքը միակ ունիվերսալ կարծիքն է, մի քիչ մտածեն, մի քիչ կարդան, մի քիչ ավելի տենց փորձեն նաև իրենց այդ բոքսից դուրս գալ, էլի։ Բոլորիս ինձ ավելի առողջարար է ամեն դեպքում բոքսերից դուրս գալը, առողջացնում է մեզ, որտեվ տենց բոքսում մնալը ոչ մի, չգիտեմ, կխեղդվես, էլի, վերջո բոքսը ինքը սահմանափակ բան է ու գնալով տենց կարող է խեղդվես մնաս այդ բոքսում, դրա համար դուրս գալը ճիշտ է։ Շատ լավ Գոհար ջան, շատ մերսի այսօրվա զրույցի համար, շատ հաճելի էր ինչպես միշտ։ Մենք էլի կհանդիպենք մյուս շաբաթ, բայց մինչ այդ ես ուզում եմ նաև էլի էմոցիոնալ ավարտել այսօրվա մեր զրույցը։ Եթե կուզես դու էլ միանալ, ես իմ ամենաջերմ համբույրներն ու գրկախառնություններն եմ ուղարկում այն բոլոր մարդկանց, ում որ չեմ կարող ֆիզիկապես տեսնել, ում որ որոնց այո, եւ ում հետ վերջերս նաեւ խոսել ենք եւ քննարկել ենք, որ չենք կարողանում հանդիպել եւ այս նաեւ մենք չենք կարողանում հանդիպել, լավ է լայվ Եվ նաև այո, չմոռանաք անպայման միանալ Հայաստանում կանանց հիմնադրամի էջին, գրեք մեզ, զանգահարեք մեզ,
ամեն կերպ հասեք մեզ, եթե դուք ուզում եք օգնել, աջակցել որևէ կազմակերպության կամ որևէ հիմնախնդրի, որով զբաղվում են մեր գործընկերուհիները, դրանց այդ բոլոր ծրագրերի մասին կարող եք տեղեկանալ մեր էջից։ Եվ այո, այնտեղ մի հատ լավ նշան կա, այնտեղ սեղմում եք լայք ու անպայման հետևում եք մեր էջին։ Իսկ մենք կհանդիպենք մյուս շաբաթ, էլի հինգշաբթի օրը, այս թեմայի մասին անպայման ձեզ տեղյակ կպահենք։ Այո, մի հետաքրքիր թեմայով անպայման կհանդիպենք։ Այո, եւ այս զանգերն էլ խորհրդանշում են, որ մենք այսօր ավարտեցինք։ Դայները։ Okay. Bye bye. Տեսություն։